Սիրելի երևանցիներ, ափսոս տեղ չեք կարող տեսնել, որ գործող քաղաքային իշխանության քաղաքական էթիկայի եւ շնորհքի սենց դրսևորումը հասկանաք։ Այսքան խոսում ենք տրանսպորտից, երթևեկությունից, վարչության պետը գնաց։ Դե իրան ինքը ընդհանրապես կապ չունի այս քաղաքի ձախողումների հետ։ Պարոն Գրիգորյան, պարոն Փամբուխչյան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Դե ինչ որ քաղաքական պատասխանատվություն է գոնե ձեր կողմից նկատվում։ Ուրեմն ժողովուրդ, ամիսը մեկ ունենում ենք հավաքանու նիստ, 10, 15, 20, մինչև 30 հարց չզեկուցվողով անցկացնում եք գնում է, մի հարց բերում եք քննարկման, լայեղ չեք անում, նստեք, խոսաք, լսեք, պատասխանեք։ Հարցերը պարզ տալիս ենք, պարոն Հարությունյան այնց գեղեցիկ է պատասխանում, որ ինձ թվում է Երևանում չեմ ապրում, իմ ապրած Մաշտոցի պողոտան է, իր տեսած Մաշտոցի պողոտան երկու տարբեր փողոցներ են։ Այո, Երևան քաղաքը մեծանում է։ Կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Օբյեկտիվ այն է, որ այո, մարդիկ շատանում են, ամեն դեպքում մեր հայրենակիցները պրովինցիալ հատվածներից շատերը ուզում են տեղափոխվեն Երևան, ուսման կամ կրթության կամ աշխատանքի պատճառով։ Բայց նաև սուբյեկտիվ պատճառներ կան։ Սուբյեկտիվը այն է, որ անընդհատ շենքերը ավելանում են, որ Կոմիտաս, Արաբկիրի ու կենտրոնի վիճակը վարչական շրջանների հարամ է եղել, որովհետև անվերջ շենքեր եք սարքում, որոնք որ պետք չեն։ Ու այդ խցանումները շատանում է։ Խցանումները ուզում եք պակասի, դատախազության այդ սաղ ժողովրդին տարեք, չգիտեմ, Բանգլադեշ, Բանգլադեշն է կզարգանա։ Նալբանդյան պողոտայի վրա, այդ փողոցի վրա, որ այդ ԱԱՑ եւ այլն կա, տարեք քաղաքից դուրս կամ քաղաքի ծայրամաս, նայեք ոնց երթևեկությունը կլավանա։ Ինչ տարբերություն, պարտադիր պետք է քաղաքի կենտրոնում, հա, մարդկանց գլխին գործեր կարեն։ Տարբերությունը ո՞րն է, մի հատ ասեք, հասկանամ, երթևեկությունը ուզում եք կարգավորվի, ունեք տրանսպորտի վարչություն, ունեք տեխնոլոգիաների կառավարման կենտրոն։ Խնդիրը էստե հիմնարկ բացել, փակելը չի, խնդիրը էստե պատասխանատու, կոմպետենտ, գրագետ անձնակազմ ունենալն է։ 74 նոր աշխատատեղ եք բացում, որոնցից 10-ից ավելին 1 200 000-ից ավել փող են ստանում։ Ախր եթե այդ հիմնարկի աշխատողներին ընտրելու է նույն այս հիմնարկի աշխատողներին ընտրողը, նույն վիճակն է լինել, ուզում է 10 միլիոն տվեք, ուզում է 100 հոգի գործի վերցրեք։ Քաղաքականապես մի բան եք շահելու, այդ 70 հոգին իրանց ընտանիքներով վերջում ԿՊ կընդունեն, կընտրեն։ Բայց քաղաքը դրանից ինչ է շահում, ես չեմ հասկանում։ Չափման միավորները ո՞րն է, այսքան տարի որ միշտ եղել է խցանումներ, հիմա շատացել է։ Ձախողումների համար մի հատ պատասխանատու գտել եք, մեկին փոխարինել եք, մի հատ հանրությանը պատճառ ներկայացրել եք, այդ կարմիր գծերից են եք խոսում, որ չանեինք ավել կլներ։ Ախր պետք է չանեիք։ Առաջինը չի ազդե, երկրորդը ապօրինի է։ Ուրիշ բան է, որ թերի է դատական, այդ օրենսդրական համակարգը, կարող եք sense բողոքարկեք, մինչև իշխանությունից կգնաք, նոր մյուս քաղաքապետը կգա ստես, ստիպված այդ 1 միլիարդ 400 միլիոնը հետ կտա երևանցիներին, եթե ազնիվ լինի։ Պետք չի սենց գալ, անընդհատ խոսալ, գիտեք, էս բացել ենք, որպեսզի ճգնաժամը լուծենք։ Լրիվ Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմին սազող բան է։ Պատերազմը բերին, հիմա խաղաղությունից են խոսում, քաղաքի երթևեկության հերանից էլ են, հիմա մի հատ կես միլիարդ է ավելացրեք, գցենք տեղը։ Քանի դուք այս քաղաքը կառավարում եք, ոչ մի բան չի լուծվելու, որովհետև դուք ձեր ընկերներին, ձեր մոտիկներին եք բերում աշխատանք, իսկ դրա տեղը պետք է բերեք գրագետ մարդկանց, ովքեր կոնկրետ ոլորտային պատասխանատվություն կվերցնեն։ Ոչ թե նոր հիմնարկ է պետք, այլ ներքին կադրային հեղափոխություն, մեջը նստեք, հասկանաք, որ շենքը կոֆե դնողների համար չի, ընկերների համար չի, պետք է մարդիկ գան նստեն, պարոն Գրիգորյանն վերջում ասի, մի հատ եկեք զեկուցեք, ասեք, այս խնդիրը որտեղից է գալի։ Խնդիրը զեկուցում են, խնդիրը լուծելու ձևը ասում եք, 3 ամիս հետո տեսնում եք արդյունք չկա, ստեսություն։